Հայաստանի չեմպիոն Չունիկը պատմություն է կերտում Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլում պայքարից դուրս թողնելով ռումինական կլուժին։ Երբ հայտնի դարձավ Չեմպիոնների լիգայում մեր մրցակիցը քչերն էին հավատում, որ հայկական թիմը դուրս կգա հաջորդ փուլ, այն էլ կադրային կորուստների պարագայում, բայց Չունիկը կոտրեց բոլոր կարծրատիպերը, հաղթելով իրենից մի քանի անգամ ուժեղ մրցակցին, որի բյուջեն առնվազն 4 անգամ ավելի է Երևանյան թիմի ֆինանսական հնարավորություններից։ Երևանում գոլազուրկ ոչ ոքի խաղալուց հետո Չունիկին լուրջ քննություն էր սպասվում մրցակցի հարկի տակ։ Հանդիպան մեկնարկը տպավորիչ չէր, արդեն 6-րդ րոպեին կլուժը ստանդարտ դիրքի խաղարկումից հետո բացեց հաշիվը։ Գրեթե մի ամբողջ 90 րոպե Փյունիկը չէր կարողանում գտնել մրցակցի դարպասի ճանապարհը, բայց 89-րդ րոպեին մեր չեմպիոնը խփեց պատասխան գնդակը։ Մարշի փոփոխություններն աշխատեցին։ Անկյունայինի խաղարկումից հետո հարցակմանը միացած սեր պաշտպան Զորան Գայիչը գլխի դիպուկ հարվածով գնդակն ուղարկեց մրցակցի դարպասը, պայքարը տեղափոխելով լրացուցիչ ժամանակ։ Գոլա, գոլա, գոլա! Ապնա? 94-րդ րոպեին կլուժն օգտվեց դաշտի կենտրոնում մեր թիմի անփույթ խաղից և Կլաուդիո Պետրիլան խփեց ռումինական թիմի 2-րդ գոլը։ Պաս թողած գնդակից հետո Փյունիկը նետվեց խաղը փրկելու։ 108-րդ րոպեին մեր չեմպիոնը ստացավ 11 մետրանոց հարվածի իրավունք, սակայն Հովանես Հարությունյանը չկարողացավ արդյունավետ իրացնել այն։ Ավելացված ժամանակի վերջին րոպեին Փյունիկին կրկին օգնության հասավ պաշտպան Գայիչը, որը բազմակայլ գրոհից հետո հայտնվեց ճիշտ տեղում ու կրկին ոչ մի շանս չտվեց ռումինական թիմի դարպասապահին։ 2-2 Este incredibil! Este incredibil! Հետխաղյա 11 մետրանոցների ժամանակ մեր չեմպիոնն անթերի էր, իսկ դարպասապահ Յուրչենկոն հետ մղեց որոշիչ հարվածը։ Scoate eroul acestei duble Iurchenko. De ce n-a fost frică? N-am scăpat. Խաղից հետո Կլուժի գլխավոր մարզիչը նշեց, որ իրենց համար սա մղձավանջային երեկո էր։ Շատ դժվար է գիտակցել, թե ինչ է տեղի ունեցել։ Մենք ֆավորիտն էինք եւ ամբողջ հանդիպման ընթացքում վերահսկում ենք խաղը։ Ունեինք առնվազն 4-5 գոլային պահ, չօգտագործեցինք եւ պարտվեցինք։ Մեր մրցակիցն իր մեջ ուժ գտավ եւ հաշիվը հավասարեցրեց անգամ չիրացրած 11 մետրանոցից հետո։ Սա ամենամեծ հիասթափությունն է, որն ապրել եմ ֆուտբոլում։ Փյունիկը որակավորման 2-րդ փուլում կմրցի Լյուքսեմբուրգի չեմպիոն Դյուդելանժի հետ, որը պայքարից դուրս էր թողել Ալբանիայի Տիրանային։ Առաջին հանդիպումը հուլիսի 19-ին Երևանում է։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։